շատ բարդ հանդիպում ստացվեց, խաղում էինք առաջին հորիզոնական բարձրանալու համար եւ մեծ ցանկություն դրսեւորեցինք եւ կարողացանք հասնել լավ արդյունքի, դուրս էինք եկել հաղթանակի համար եւ կարողացանք հաղթել։ Պարկաստո ամեն ինչ նորմալ է, դե խաղային իրավիճակն էլ ֆուտբոլը նորմալ է, որ շատ են խաղթում, բայց կարևորը լուրջ ինչ-որ ոչ մի բան չկա։ Միշտ էլ մարզական հավաքները ավելի շատ պրոֆեսիոնալ էս պատրաստվում մոտակա հանդիպումներին։ Շատ լավ հավաք անցկացեցինք Սոչիում, սա արդեն երկրորդ հավաքն էր եւ արդյունքը կարծում եմ տեսնում ենք բոլորս, առաջին հավաքից հետո երկու հանդիպումներին հաղթեցինք եւ երկրորդ հավաքից հետո էլ շատ բոլորս մարտական ենք դրամադրված մոտակա 3 հանդիպումներին, առաջինը ստացվեց, ամեն ինչ կանենք, որ մյուս երկուսում էլ հաղթենք, լավ արդյունքի հասնենք։